Știți, facem naiv, Andra Darnal. Baku Stepanakert, Banakzain, Zirin. Du kannst gar nicht mehr, jete Inke, Arzacha Janachume Adrbejani Mas, el Inch Baku Stepanakert, Banakzain. Հարցում եմ, ինչ Բաքու Ստեփանակերտ բանակցություն, եթե դու ճանաչում ես Ադրբեջանի մաս։ Առաջ ընկնելով ժամանակից ասեմ, որ բոլոր իր հայրենիքը անձնող որոշումների ժամանակ, այնպես ոնց է, չէ՞, դառը դեղը կուլ տալուց փորձում է ինչ-որ քաղցր փաթեթավորում ապահովել իրան, քաղցր շերտով փաթաթը։ Այս Արցախի հանձնման քաղցր փաթեթավորման շերտն է։ Ես ճանաչում եմ, ասում եմ, Ադրբեջանի կազմում Արցախը, բայց Բաքու Ստեփանակերտ բանակցություն կլինի, ի՞նչ բանակցություն։ Քանի անգամ Ադրբեջանը հայտարարել, որ միայն այսպես կոչված ինտեգրացիա վ ինտեգրացիայի մեջ է խոսելու։ Էտա՞ քո ուզած բանակցությունը։ Հաջորդը։ Երեք ինքը ընդունեց, որ որպես իբր Հայաստանի տարածքային ամբողջականության հիմնավորում ինքն է առաջ քաշել Ալմա Աթան։ Ես միլիոն անգամ եմ արդեն ասել, որ Ալմա Աթան Արցախյան հակամարտությանը առհասարակ վերաբերելի չի։ Ու ոչ միայն վերապահման պատճառով, այլ այն պարզ պատճառով, որ երբ որ Ալմա Աթան կնքվում էր, Արցախը արդեն անկախացած էր։ Արցախը չի հանդիսանում Ալմատայի Ալմատան չի տարածվում Արցախի հետ կապած, որտեղ Արցախը արդեն անկախացել է այդ ժամանակ։ Դա ձեզ կապացուցի ցանկացած իրավաբան։ Դա բարդ չի, բացեք ամսաթվերը ուղղակի նայեք այնտեղ մի քանի տասօրվա տարբերություն։ Եվ հաջորդը, դուք հասկանում եք, որ Ալմատայի մասին այսքան ժամանակ մի անգամ 2008-ին մակում այդ ռեզոլյուցիայի մեջ փորձել է խոսել Ադրբեջանը, որից հետո ոչ Մինսկի խումբն է Ալմա Աթան բանի տեղ դրել, ոչ մեկ, երբեք, այսինքն կեղծ իրավական հիմքը հայրենիքի հանձնման Փաշինյանը ինքը իր ձեռքով բերել է դաշտը։ Շատ կարճ կանդրադառնամ նաև երեկվա հապկի հետ կապված հայտարարությունների։ Ինչ ասեց, ասեց դիտորդներ կուղարկի, թե ինչ։ Եվս մեկ անգամ ասում են, որ հապկի փոխօգնության փաթեթը ներառում էր և սպառազինություն, և ըստ իմ տեղեկությունների որոշակի կոնտինգենտի տեղակայում։ Եթե դա այդպես չի, ես այս հայտարարությունում շատ անգամներ եմ արել և հապկը շատ ժամանակ է ունեցել և հնարավորություն այն հերքելու։ Հերքում, ինչպես գիտեք, չի եղել, էլ չեմ ասում զասի հայտարարություն։ Եվ մի հատ էլ կարևորագույն կետ, մեր քաղաքացիները գուցե դա բաց թողած լինեն, Հայաստանը հրաժարվեց ստորագրել հապկի հայտարարությունը, Երևանում գաղտնաժողովի ժամանակ, պատճառաբանելով և այլն և այլն։ Բայց մինչև այդ ԱԳՆ նախարարների մակարդակով այդ փաստաթուղթը քննարկվել, պատրաստվել և ուշադրություն համաձայնեցվել է։ Եթե հապկի այդ փաստաթուղթը այնքան վատն էր, որը դու դեմարշով չես ստորագրում, ինչի արտաքին գործերի նախարարին, որը դա բանակցելա, քննարկելա և համաձայնվելա, ինչի գործից չես անում։ Նորից ասեմ, միաշերտ չի համաձայնությունը, մի հատ ԱԳՆ նախարարներն են համաձայնեցնում փաստաթուղթը, հետո պետության ղեկավարները, վարչապետները և այլն։ ԱԳՆ-ների մակարդակով համաձայնեցում ա եղել։ Եթե դա այդքան վատ փաստաթուղթ էր, ինչի՞ Արարատ Միրզոյանը դեռևս ԱԳՆ-ը։ Միգուցե այդքան է վատ փաստաթուղթ չէր։ Եվ վերջինը, որ կանցնեմ հարցերի, ես իհարկե չեմ պատրաստվում իմ անելիքն էլ չի անդրադառնալ երեկվա իր ասածին։ Ես կանդրադառնում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի նախարարության ներկայացուցչի ասածին, որը դիվանագիտական
Լեզվից թարգմանաբար նշանակում է հետևյալը. Հայաստանն է, պաշտոնական Երևանն է հրաժարվել Արցախից։ Բառացի դա ասվեց դիվանագիտական լեզվով։ Հղում անելով բնականաբար սեղանին առկա բանակցային տարբերակին, որով հնարավորություն էր ստեղծվում Արցախի կարգավիճակի հետագա ճշգրտման եւ ինքնորոշման համար։ Այսինքն այն տարբերակը, որ դե ձև չունեինք, նույնպես չի անցնում։ Ձև կար։ Thank you.